10,000 դրամը շատ փոքր գումար է, որ պետք է մեր թոշակառուին տրվի, այն էլ նվազագույն թոշակը, քանի որ մեր սպառողական զամբյուղը շատ ավելի բարձր է։ Մեր նվազագույն աշխատավարձը Հայաստանի Հանրապետության 75,000 դրամ է։ Ամենակիչը պետք է թոշակառուն 70-ից 75,000 դրամ նվազագույն աշխատավարձ ստանա։ Այս իշխանությունը առավոտից երեկո տեսել ենք մի 5 հոգի ակտիվ պատգամավորներից քաղաքացիական պայմանագրի առավոտից երեկո թմբկահարում են, թե տեսեք, տեսեք, 10,000 դրամ ենք բարձրացրել, այնինչ կարծես պատմական դեպք է, ինչ է թոշակ բարձրացնելը, օրինակ ես կարող եմ բերել քաղաքացիական պայմանագիրը 5 անգամ ավելի քիչ թոշակ է բարձրացրել, օրինակ համեմատական 1998-ից 2008 թվականներին միջին աշխատավարձը բոլորն էլ հիշում են 6000 դրամ, 5 անգամ 2008 թվականին բարձրացել է այդ աշխատավարձը, բայց այնինչ քաղաքացիական պայմանագիրը 5 անգամ հետ է թոշակի բարձրացումից։